Այս պատմությունը ծնվել է վրեժի զգացումից։ Ի սկզբանե, այնտեղ, որտեղ ծաղկում են վայրի վարդեր, անատոլիական պատմությունը ատելության մասին էր, բայց ի վերջո վերածվեց սիրո և արդարության մասին, բեսսելերի։ Այնտեղ, որտեղ ծաղկում են վայրի վարդերը, դա իմ հայրենիքն է։ Արտամեծ քաղաքը, Վանալճապի։ Տատիս ազգանունն էլ Արտամեցյան էր։ Նրան և պապիկից հաջողվեց փրկվել։ Անդ ինչ է։ Լալե։ Լալե։ Մեծ տատիկս տվեց։ Արդեն 10 տարուց ավելի Մարկ Արենի գիրքն ամենաանթերցվող գրականության շարքում չի զիջում դիրքը։ Արձակագիրն ընդգծում է, երբեք իր հերոսներին չի թելադրում ինչ անել, ընդամենը թողնում է, որ իրենց կյանքով ապրեն։ Ասում է, իր համար էլ անսպասելի էր, որ ամբողջ կյանքում իր հոգին հայերի հանդեպ ատելությամբ սնած Գորժ գայլերի առաջնորդ Մուստաֆա Ղազին Հոբելյանի նախորեին հանկարծ կպարզի, որ հայ է։ Վրեժը չստացվեց, վերածվեց կարեկցանքի։ Ոչ կյանքս ես երազում էի ինչ-որ մի ձևի վրեժխնդիր լինեմ այն մարդկանց նկատմամբ, որոնք զրկեցին ինձ հայրենիքից։ Ստեղծեցի այդ Մուստաֆայի կերպարը, որպեսզի նրան բնաջնջեմ զանազան, ցավալի և ահավոր տարբերակներով։ Ես բայց ոչ մեր կերպ չէի պատկերացնում և չէի ենթադրում, որ նա պատահական կլսի մի օրոցային և այդ օրոցայինը կդառնա նրա համար ամենամեծ տանջանքը։ Ընթերցողական միջազգային մեծ լսարան նվաճած գիրքն անմիջապես հայտնվեց կինոգործիչների ուշադրության կենտրոնում, բայց առ այսօր միակ ավարտված նախագիծը հանրային հեռուստաընկերության անատոլիական պատմություն հեռուստանովելն է։ Էկրանավորման առաջին առաջարկը գրողը ստացել է հոլիվուդյան հայտնի պրոդյուսեր Ռիչարդ Ռիոնդա դել Կաստրոից, որը Մուստաֆա Ղազիի դերն առաջարկել էր Ալ Պաչինոին և արդեն հոլիվուդյան չափանիշներով սցենար էր պատվիրել, բայց ծախսատար այս նախագիծը դեռ արտադրական փուլ չի մտել։ Երկրորդ անավարտ նախագիծը ֆրանսիական կինոյում էր, որում ռեժիսոր Արտակի Գիթյանի հրավերով խաղալու էին հայտնի Սամի Նասերին և Ժերար Դարմոնը, իսկ երաժշտությունը կինոյում Միշել Լեգրանի վերջին աշխատանքներից մեկն էր։ Ես համոզված եմ, որ կգա մի օր, երբ որ Արտակը կարողանա մեր երաժանքը կատարի և կնկարի այն այդ ֆիլմը, և մենք այդ թեման, Միշել Լեգրանի գրված երաժշտական թեման, որը պահպանվել է մեր մոտ, մենք դա կզարգացնենք և ֆիլտրերում ապաման կգրվի, որ երաժշտության թեման Միշել Լեգրանի, Միքայելյանի, Տեր Միքայելյանի, ինչպես եմ նախընտրել էր։ Օգոստոսին քո հայրը ծանր վիրավորվեց։ Նրան տեղափոխեցին վերջին ավի վրա, որ նառավոտյան պետք է մեկներ Փարիզ։ Հեղինակը փաստում է, գիրքը գրվել է նախ և առաջ թուրք հասարակության համար, և երբ 2008-ին այն թարգմանվեց թուրքերեն, իր համար էլ անսպասելի ջերմ արձագանքներ են հնչել անգամ թուրքական քաղաքական վերնախավում։ 2008 թվականին ուրեմն թարգմանվեց թուրքերեն և տվեց ուրեմն Թուրքիայի նախագահ Գյուլին, Աբդուլլա Գյուլին, երբ որ նա ժամանել էր Հայաստան, այդ ֆուտբոլային դիպլոմատիայի, եթե հիշում եք, օրերի, և արտգործ նախարար Ախմետ Դավիդոգլուն, և ինձ հասած տեղեկությամբ Ախմետ Դավիդոգլուն պատմությունը անչափ դուր էր եկել, և ես ենթադրում եմ, որ այս պատմությունը հետարքիր կլի նաև բավականին լայն թուրք հասարակությանը։ Ինչպես և Մարկ Արենի գրքերի մեծ մասը, անատոլիական պատմությունը ևս բաց ավարտ ունի։ Գրողը նախընտրում է, որ ընթերցողն ինքն ավարտի պատմությունը, ժամանակի հեռավորությունից գնահատելով անցյալի և ապագայի զարմանալի խաչաձևումները։ Իսկ գրողի մտքում հայոց ցեղասպանության թեման շարունակվում է մի կերպարով, որը չի դադարում ոգեշնչել Արենին։ Նրա հաջորդ գրքի հերոսը Ռուբեն Սևակչիլին Կիրյանն է, պահանջված բժիշկն ու տաղանդավոր պոետը, որը Եվրոպայում թողեց երաշխավորված բարեկեցությունն ու երջանկությունը և վերադարձավ Ստամբուլ, կիսելու իր ժողովրդի ճակատագիրը։ Նոնե Ալեքսանյան, Լուրեր։